Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ, այսօր եւս եկեք դերունական աղոթքով սկսենք մեր այս երեկոյի սերտողությունը եւ միասնապար ասենք Հայր մեր, որ հերգինս ես սուրբ երեցի անուն քո, եկես արքայություն քո եղեցին գամ քո, որպես հերգինս եւ երգրի։ Զհաց մեր հանապազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր, որպես մենք թողոք մերոց բարդաբանած։ Եվ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարել, զիկոյ արքայություն և զորություն և բարք, հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս, դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջի քո համենայն ժամ, իչար խորորդոց իպանից և իքործոց բրգյազ մեզ, և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղածս, ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 119-րդ Սամուսով երանելի է Տիրոջ օրենքին համաձայն ապրողը Երան է անոնց, որոնք ամփասիր կյանք մը գաբրին, որոնք գաբրին Տիրոջ օրենքին համաձայն Երան է անոնց, որոնք Տիրոջ պատվիրանները կգործադրեն, ամբողջ սրտով անոր կհնազանդին, որոնք չարիք չեն գործեր, այլ անոր ջանքու մեջ կգալեն Թուն հրամայեցիր բծախնդրությամբ գործադրել հրահանդներըդ, ինչքան գուզեմ անշեղ ընթացքով գործադրել ու կանոններըդ, այնադեն ամոթ պիտի չզգամ ամեն անգամ, որ ուշադրությունս դարձնեմ քու պատվերներուդ, որքան կսիրեմ արդար դատաստաններըդ, այնքան կկոհապանեմ քեզ անգեղծ սրտով, պիտի գործադրեմ քու կանոններըդ, բնավ մի լքեր զիս Սիրելիներ, թող իրապես այս աղոթքը, յուրաքանչյուրիս աղոթքը լա, որպեսզի կարենանք Աստծո տված օգնությամբ եւ շնորհքով կարենանք անոր պատվիրաններուն համաձայն ապրիլ։ Որտեղ գաբրինք այնպիսի ժամանակահատված մը անորոշության, վախի սարսափի, անապահովության, մտահոգության Դագավին շարքը երկար է բացասական հորի երևույթներու, բայց Աստվածաշունչ մատյանը գուքա մեզ մխիթարելու, Աստվածաշունչ մատյանը գուքա մեզի հույսը տալու, թե ինչպիսին ալլան այդ պայմանները, ինչպիսին ալլան այդ դժվարությունները, երանություն մգա, երանի այն մարդուն, որ մարդուն, այն մարդուն, որ Աստուծո պատվիրաններուն համաձայն գաբրի։ Ինչու երանի, քիչ մերով պիտի տեսնենք։ Բայց այդ բոլորին առաջ եկեք Աստծո ողորմությունը խնդրենք, դեր ողորմի աղոթքով, որպեսզի Աստված ինք իր հայրական սիրովը եւ հոգացությամբ նայի մեզ մե յուրաքանչյուրին։ Բժշկություն է պետք, թող որ բժշկե, մխիթարություն է պետք, թող որ մխիթարե, Հավատքի կյանքի մեջ հաստատում մնալ է պետք, թող որ հաստատում պահե, բայց այս բոլորեն շատ ավելի կարևոր աղոթենք, որ Աստված ինք մեր մեղքերու քավություն եւ թողություն շնորհե։ Որովհետեւ մեծ բակի շրջանի մեջն ենք, եւ մեծ բակի շրջանը ուրիշ բան չէ, եթե ոչ ապաշխարության, անդրադարձի, գիտակցության, զղջումի, խոստովանության այլ խոսքով վերադարձ առ Աստված։ Քալել այն ջամփեն, որ Աստուծո գծած ջամփան է։ Ապրի այնպիսի եղանակով, որ Աստուծո կամքին հաճելի է։ Ուստի եկեք, խնդրենք իր ողորմությունը, որովհետև անչափ է, անսահման է իր սերը, եւ այդ սիրո արտահայտությունը եղողն է այդ ողորմությունը։ Հետևաբար խնդրենք իր ողորմությունը, որպես իր ողորմությամբ եւ կտությամբ նայի մեզ մեն յուրաքանչյուրին։
Der vor mia der vor mia Amen nasu Dur aşkaris Chara utyu Jevi vantas Păjășcutiu Năn cețelos Arca iutiu Ari asfalt harțăn meros vor avem yes nerelos der vor mia der vor mia Iisus părghici mez vor mia Der vor mia der vor mia der vor mia Cu ողորմությամբ եւ կտությամբ նայիր ու արարածներուդ նայիր մեզ մեն յուրաքանչյուրին Թուն առաջնորդե մեզ Թուն կավե մեր մեղքերը մեր անօրենությունները Եվ մեզ արժանի եղե որտեղ իր զավակներ դառնալու եւ ժառանգորդները երկնքի արքայության Ինչպես անդամալություն մեղքերը ներեցիր եւ ըսիր մեղքերը ներված ըլլան քեզի Նույն վիճակով այսօր մենք քեզի կդիմենք Տեր Հիսուս բրգիչ Քեզի կդիմենք եւ քեզ մենք կխնդրենք որ մեր ալ մեղքերուն կավություն եւ թողություն շնորհես Այնպես ինչպես բորնի կինը չդադարեցիր այլ միայն զգուշացուցիր որ ալ մեղ չկործե նույնն այն մեզ դելատրել մի թադեր մեզ որովհետև եթե թադես մանավանդ արդար թադաստանով չկա մեկը որ արդարանա բոլորս այլ մեղքի տակ ենք բոլորս այլ մեղքի թադաբարդության տակն ենք անեծքին տակն ենք բայց
ողորմությամբ եւ կտությամբ ները մեր մեղքերը, քավե մեր անցանքները, որուն համար է որ դու աշխարհ եկար, որուն համար է որ դու խաչվեցար, որուն համար է որ դու թաղվեցար, բայց երրորդ օրը հարություն արիր, հաղթանակ տանելով մահվան ու մեղքի վրա։ Եվ այդ հարությանդ գրավականը դվիր մարդ արարածին, բայց ավելցուն մեր մեջ այդ հավատքը, ավելցուն մեր մեջ այդ հույսը սերը, որ ամբողջությամբ կապված ենք քեզի, որպեսզի չլատե կյանքի այլև այլ երևույթները, կյանքի դժվարությունները մեզ հեռացնեն այդ հավատքին, մեզ հաստատուն բահեն։ Այս այդո գաղոթեմ և կխնդրեմ քեզ ով երկնավոր Հայր, որ հիշես բոլոր այն բարակաները, որոնք հավատքով, հոգով և ճշմարտությամբ քեզի գաղոթեն, և քեզ մենք կխնդրեն իրենց հոգիի փրկությունը, քեզ մենք կխնդրեն իրենց մարմնավոր բժշկությունը, քեզ մենք կխնդրեն իրենց մխիթարությունը, ընտանեկան սերմիությունը, երիտասարդներու իմաստությունը, որովհետև դու ես աղբյուրը ամեն բարիքներում, դու ես դվիճը ամեն տեսակի բարիքներում։ Ի վերջո գաղոթեմ և կխնդրեմ, որ այս սերտողության համար դու առաջնորդես մեզ, դու խոսիս մեզի, և մենք լսենք քեզ, բաց մեր ականջները, պատրաստե մեր սրտերը, մեր հոգիները, մեր մտքերը, որպեսզի երբ քու խոսքերդ իբրև սերմնահատիկ ինան, ըլլան անոն բարարդող, որպեսզի մեկի փոխարեն տան 30, 60 և 100 հավատիկ։ Եվ մենք կփառավորենք երկնային զորքերուն հետ միասին և կսենք քու սուրբ անունդ, սուրբ, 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 դեր զորությանց, լի են երկինք և երկիր բարոքո։ Ոտե միայն քեզի գվայել է փառք, բադին և երկրպագություն, Հայր, Որդի և Հոգի Սուրբ, այժմեն մինչև հավիտյանս։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ, բոլորս գիտենք, որ մեծ բակի շրջանն ենք, գրեթե կես անցած ենք, ժողովրդային բացատրությամբ կսեն, շատը գնաց, քիչը մնաց, և ընդհանրապես մեր կյանքի բարակային աշալը գնաց, քիչը մնաց, նեղություններու բարակային աշալը գնաց, քիչը մնաց, բայց եթե երբեք հարցնեք ընդհակառակը օրստորի ավելի կսաստկանան, ավելի կզորանան նեղությունները, ինչպես կրնանք պատկերացնել, որ շատը գնաց, քիչը մնաց, որտեղ հավատացյալ մարդուն համար սիրելիներ, մնայուն սպասումի վիճակ է Քրիստոսի քարոստը։ Մնայուն սպասումի վիճակ է ու պետք է լա Քրիստոսի քարոստը։ Այնպես ինչպես անցյալին աշակերտները, հավատացյալները եկեղեցին ամբողջությամբ կսպասեր, և անորամար է, որ մենք ամեն անգամ երբ որ դերնական աղոթքը գաղոթենք կսենք, թող քու թագավորությունդ կա, քու թագավորությունդ կա։ Սպասումը պետք է ունենանք մենք սիրելիներ։ Այդ սպասումով պետք է որ ապրենք մենք։ Մենք ընդհանրապես այսօր կապրենք օրվան մտահոգություններով։ Այսօր մենք կապրենք օրվան դժվարություններով, վաղվան մտահոգությամբ, քալ շաբթվան մտահոգությամբ, քալ ամսվան մտահոգությամբ, քալ դարվան մտահոգությամբ։ Բակամին շարքը երկար է։ Ոմանք կապրին 5 տարիներու քալի դժվարություններով, ծրագիրներով։ Բայց յուրաքանչյուր հավատացյալ մարդ պետք է որ ապրի օրը օրին, որ կնշանակե, ապրիմ այնպես, որ այսօր իմ վերջին օրս է։ Որտեղ վաղը ես պիտի Քրիստոսը պիտի դիմավորեմ։
Որտե Պողոս Արաքյանը գսե ինձ համար մահ կնշանակե Քրիստոսի հետ ըլլալ, իսկ Քրիստոսի հետ ըլլալ կնշանակե կյանքը շահիլ։ Տեսեք Արաքյանի մտահոգությունը եւ սպասումը ինչ է։ Արաքյանին ակնկալությունը ինչ է։ Արաքյանին սպասումը ինչ, ամբողջ թրվածքը ինչ է Արաքյանին։ Արաքյանը գաբրեր այս կյանքը, ուներ դժվարություններ, ուներ մտահոգություններ։ Դակավին չսելու համար կյանքը վտանգված էր։ Քիչ մնաց կսե որ մահվան հասած էինք արդեն եւ իրավ մահվան հալածանքի նեղության, թադարան, փանդարգություն։ Բայց Պողոս Արաքյան տեսեք ինչպես գտիդե։ Կսե ինձ համար մահ կնշանակե Քրիստոսի հետ ըլլալ։ Ունենք այս սպասումը, ունենք այս ակնկալությունը, գաբրինք այս սպասումով եւ գամ կարծեք թե մեր մտքի մեկ ծայրը երևույթ մնե, հասկացողություն մնե, եթե կարելի է ասել հավատ մնե, բայց այսօրվան իրականության հետ կարծեք բաճաճի կամ ոչ, սազի կամ ոչ, համապատասխանի կամ ոչ։ Ընդհակառակը սիրեներ հավատացյալ մարդը, իրավ հավատացյալ Քրիստոսով մարդը ամեն օրը գաբրի այնպես մը, որ իր վերջին օրն է։ Որն համար Սամոս 2 գսել, փարգանայք մի մեղանջեք, զոր ինչ ասեք ի սիրտս ձեր, հանգողինս ձեր զղջացարուկ։ Կնշանակե օրվան մեջ ինչպես որ անցուցիր, փարգությամբ, նեղությամբ, դժվարություններով, նեղությունով, ինչ ձևով որ անցուցիր։ Իրիկունը երբ որ պիտի կնանաս, զոր ինչ ասեք ի սիրտս ձեր, հանգողինս ձեր զղջացարուկ։ Անգողինը այդ վերջին հանգրվանն է, որ այս գիշեր ամբողջ օրվան մը վազքը վազել է հետո, ամբողջ օրվան մը աշխատանքը աշխատել է հետո, մտահոգություններու մասին մտածել է եւ այդ մտահոգությունները որոշ չափով լուծել է հետո հասած է պահը, որ հանգչի այս մարմին կոչվածը։ Իր հանգիստը գտնե։ Բայց եկեք տեսեք, որ շատերուս համար այդ պահը, այդ հանգիստի պահը վերջին պահը կրնալը, ուր աչքերը փանա անտենականին, մույս կողմ։ Այլևս չգա այս բաժինը։ Մենք ալ ապրինք այնպես մը, որ իբրև վերջին, բայց այնպիսի սպասումով, այնպիսի ակնկալությամբ թիմավորելու Հիսուս Քրիստոսը։ Եվ այդ Հիսուս Քրիստոսը արագած գիրքը մեզի կներկայացնե ինչ փառով իմաստություն։ Այնքան շեշտ կգտնե իմաստության կարևորության, իմաստության թերին, իմաստության անհրաժեշտության եւ ինչ ձևով կներկայանա, գսե որդյավին, զավակս, որդիս, մդերիմս, հարազատս, մդիգը, խոսքերս լսե, սրտիդ մեջ պահե, աչքերուդ առաջ ունեցիր, ականջներուդ մեջ լսելի դարձուր։ Ինչու այսքան կարևորությամբ կշեշտե, որտեվ այդ իմաստություն գոչվածը աբարդյուն չէ, այդ իմաստություն գոչվածը սրեններ այսպես օդի մեջ երևույթ մը չէ, այլ այդ իմաստությունը իր օգուտները ունի, այդ իմաստությունը իր արդյունք ունի, իր բդուղը ունի, եւ այդ իմաստությունը եթե հարցնեինք ով է, ինչ է, Պողոս Արաքյանը ասել, մենք գքարոզենք խաչյալ Քրիստոսը, որ Աստուծո զորությունն է եւ Աստուծո իմաստությունն է։ Ուրեմն կնշանակե արագած գրքի մեջ այդ իմաստություն գոչված հասկացողությունը ուրիշ բան չէ, թե ոչ Հիսուս Քրիստոսը ունենալ, Հիսուս Քրիստոսի նման ապրիլ, Հիսուս Քրիստոսի գծած ջամփով քալել եւ ընդհանրապես քալել հասկացողությունը կնշանակի կամ ջամփան քալել հասկացողությունը կնշանակի իր ապրելագերբը, ինչպես որ Հիսուս Քրիստոս ապրեցավ, նույնպես նաեւ մենք ապրելու։ Եվ սակայն այստեղ ուկա հետեւյալ հարցումը. մենք ինչպես կնանք Հիսուս Քրիստոսի նման ապրիլ։ Հիսուս Քրիստոս ուր, մենք ուր։ Հիսուս Քրիստոս Աստծո որդին, Հիսուս Քրիստոս Գադարյան, Հիսուս Քրիստոս աստվածային բնություն ունեցող, Հիսուս Քրիստոս այսպես մենք մեղավոր, մենք անգյար, մենք հերացած Աստծո։ Բայց Պողոս Արաքյանը հրավեր գոչ ուղղ եւ գսե նմանեցեք Քրիստոսի։ Հասեք անոր հասունության, անոր չափահասության։ Գուզեմ որ բոլորդ հասնի կողմ գսե։ Ինչպես Քրիստոս ինքն պիտի հրավեր գոչ ուղղել եւ ասեր գադարյալ եղեք, ինչպես ծեր երկնավոր հայրը գադարյալ է։
Եվ ամիջապես կսկսենք մտածել, ինչպես մենք կրնանք կատարյալը լալ։ Այս դժվարին պայմաններում մեջ մենք ինչպես կրնանք կատարյալը լալ։ Այս նեղություններում մեջ, այս անհանդուրժող կացության մեջ, այս անորոշ վիճակի մեջ, այս վախ ու սարսափ պատճառով այս կյանքի մեջ ինչպես կրնանք Աստծո պես կատարյալ լալ։ Եվ ամիջապես այդ կատարյալ փառը կամ փայը մեզ կսկսի մտածել տալու եւ հանկարծ բամը կանգ առնելու եւ ասելու անհնարին է, անկարելի է։ Եթե անհնարին ու անկարելի էր, ինչու Քրիստոս գոչ ուղեց եղեք կատարյալ, ինչպես որ ծեր երկնավոր հայրը կատարյալ է։ Հետամուտ եղեք իմաստության եւ հանճարին, որ ցեզ դեպի կատարելություն գտանի, ցեզ կատարյալ գնե։ Ուրեմն այս բառերը օթին մեջ ըսված բառեր են, այս բառերը վերացական հասկացողություններ են կամ ճշմարտություն մը գանոր մեջ։ Սիրելիներ, երբ որ կսկսենք ավելի խորը թափանցել եւ համեմատություններ անել հատվածներու, ապա պիտի տեսնենք, որ այնտեղ ուրիշ ավելի քեղեցիկ հասկացողություն մը կա այդ կատարյալ բառին։ Երբ որ Քրիստոս կսե կատարյալ եղել, ինչպես որ ծեր երկնավոր հայրը կատարյալ է, այդ բառի արմատը, որ նույնանման մենք կլսենք այս անգամ դարձյալ Քրիստոսի շրթներեն, Քրիստոսի բերդեն դուրս եկած, երբ խաչելության բահում, վերջին բառերը ինչ էին, որ Քրիստոս արտասանեց։ Եվ ամեն ինչ կատարվեցավ, որ կնշանակի ամեն ինչ լրացավ։ Ուրեմն երբ որ Քրիստոս կսե կատարյալ եղեք, ինչպես որ ծեր երկնավոր հայրը կատարյալ է, կնշանակի ձեր կյանքի ընթացքը այնպես մըլլա, որ թեպի կատարելություն հասնի, թեպի լրումը հասնի, թեպի ավարտը հասնի, բայց ինչ բանի լրումը եւ ավարտը հասնի, Աստծո նմանելու, Աստծո նմանը լալու, այն նմանությունը եւ պատկերը, որով ստեղծվեցանք մենք որպես մարդ արարած, մեղքի պատճառով գործընծուցինք այդ բոլորը, մեղքի պատճառով բղդորվեցավ այդ բոլորը։ Հիմա եկած է Քրիստոս, անգամը եւս մեզի դանու շնորհելու, եւ ասելու վերադարձեք այն ջամփուն, ուր որ դուրս եկաք, վերադարձեք այն դեղը, ուր որ դուրս տրվեցաք, վերադարձեք այդ հանգամանքին, ինչ բանի մեջ որ էիք, այսինքն Աստծո պատկերով եւ նմանությամբ ստեղծված, եւ անորոշ Պողոս Արաքյանը ինչ կսե։ Նմանեցեք ձեր արարիչին, անոր պատկերին համաձայն, ձեր մտածելակերպը նորոգվեցեք Սուրբ Հոգիով, բայց այս բոլորը ինչպես տեղի կունենան։ Նախապայմանը գտնե, հին մարդը մեկցից սկեցեք եւ Սուրբ Հոգիով նորոգվեցեք։ Եվ մեծ բանկի այս շրջանը սիրելիներ ճիշտ այդ կհետապնդե։ Հին մարդը մեկցից սկելու։ Եվ եթե հարցնեք ինչ է, ով է այս հին մարդը, կարդացեք քաղաքացիներու նամակը։ Մարդը իր բդուղներով, մարդը իր գործերով, մարդը իր մտածելակերպով, մարդը իր խորհուրդներով, մարդը իր ծրագիրներով, այդ բոլորը մեկցից սկեցեք։ Եվ Սուրբ Հոգիով նորոգվեցեք, Սուրբ Հոգիով առաջնորդվեցեք, Սուրբ Հոգին խնդրեցեք, որպեսզի գերվարանափոխի մեզ։ Եվ նույնն է նաև նպատակը արագած կրքին։ Երբ որ կշեշտե իմաստություն, որդյակին իմաստությունը հանճարը քովդ պահե, սրդիդ մեջ պահե, մտքիդ մեջ պահե, աչքիդ առաջունեցիր, ագանչներիդ մեջ լսելի թարցուր, որը կնշանակի ավելի բարձ բացատրությամբ։ Երանի անոր, ինչ որ այսօրվան սամոսներն էին, Երանի անոր, որոնք անփասիր կյանք մը գաբրին, որոնք գաբրին Տիրոջ օրենքին համաձայն։ Այլ խոսքով, բարձ բացատրությամբ, Աստծո օրենքը սիրելիներ, այդ չափված, սեպված, չոր ու ցամաք, քարե տախտակներու վրա արձանագրված արտահայտությունը ևս որպես մենք կգարտանք Աստված շուտմատյանի մեջ, բայց խորքին մեջ ինչ է, եթե ոչ ուղեցույց է այս կյանքը, երկրավոր կյանքը, ինչպես ապրելու, որպեսզի ըստ այնը ես շարունակեմ կյանքը ապրելու համար հավիտենական կյանքը։ Աստվածաշունչ մատյանը, Աստծո խոսքը, եթե գարնեն որպես լույս եւ ջրակ, ինչ որ անցյալ անգամին խոսեցանք, որ մարդ արարածը
ուզե կամ ոչ գարիքը ունի լույս կոչվածին, լույս։ Գերտանք այսօր բժիշկի, որպես մեր ամբողջ ներքին կործարանները կարենան իմանալ, գիտնալ, թե ինչպես կաշխատին, ինչ կնեն, լուսարձանի տակ կտնեն, X-ray կնեն, X-ray հասկացողությունը ինչն է, եթե ոչ լույսի շողարցակում, լույսի ճարակայթում, լույս կսպրի այնտեղ, որպեսզի մութ եղած տեղը լուսավոր է։ Եվ այսօր մեր միտքը, մեր սիրտը, մեր խորհողությունները, մեր մտածումները որքան առավել ևս լույսի գարիք ունի։ Այդ լույսը, որպեսզի լուսավոր է, եւ այնտեղ մութ թվացող, մութ երևցող, մութ եղած խորհուրդները, մտածումները մաքրե սրբե եւ այնտեղ լուսավորված միտք մտա, որպեսզի մենք կարենանք ըստ այնը ապրիլ, որտեղ մարդ արարած ոչվածը չի գիտեր ինչպես պիտի ապրի։ Մենք կկարծենք, որ գիտենք ինչպես պիտի ապրենք։ Ապրիլը սիրեներ բարձրապես ինչպես ուտել, ինչպես խմել, ինչպես քալելը չէ։ Ապրիլ կնշանակի ինչպես կմտածեն։ Ապրիլ կնշանակի փոխադարձ հարաբերություններս ինչպիսին են։ Իմ նմանիս հետ ինչպիսին է իմ գաբս։ Իմ արարիչիս հետ ինչպիսին է իմ գաբս։ Իմ անձիս հետ, իմ այս կյանքը, որ իբրև շնորհ, իբրև նվեր դրված է, ինչպիսին է։ Չեմ գիտեր այդ բոլորը։ Եվ ադորաման ինչ անհրաժեշտ։ Լույս է անհրաժեշտ։ Իմաստություն է անհրաժեշտ։ Եվ որ օրենքիդ համաձայն կապրիմ, եւ շեշտը գտնե, որ իմ խրատներս բահե, եւ Երանի անոր, որ ասո խրատները կբահե, եւ այդ խրատներուն համաձայն կապրի, որտեղ նույն այս Սամոսներում մեջ 119-րդ Սամոսին 120-րդ համարի ինչ պիտի է, որտեղ քու օրենքը, քու խոսքերը դեն եթե օրենքը, ասո խոսքն է, եւ այդ խոսքը գսե ուրիշ բան չէ, թե ոչ լույս է եւ ջրակ է իմ քայլերուս, իմ շավիղներուս։ Ուրեմն այդ լույսին անհրաժեշտություն կա։ Ուրեմն ասո օրենքները սիրելիներ լույս են։ Ասո օրենքները իմաստություն են։ Ասո օրենքները հանճար են։ Քարակուսի չոր ու ցամաք երևույթը չէ, որ բարդատրել մուտա մեզի, ըստ ուզենք կամ չուզենք պետք է հետևենք այս օրենքներուն։ Եվ ընդհանրապես ով օրենք կսիրե, ընդհանրապես որը մեկս օրենք չի սիրել։ Չեն գալ ուզել հետևել այդ օրենքներուն։ Այսօր շատ օրենքներ կան մեր շուրջը, քշելու օրենք, թասարան մտնելու օրենք, գործի երթալու օրենք, դան մեջ օրենք, ամեն տեղ օրենքներ կան, չափված, սերված, կան ու կանոն հասկացողություն, բայց ընդհանրապես մենք ինչպիսին ենք, անուղա, զուրումուր, գամակոր, խստաբարանոց, տարբեր արտահայտություններ են, որոնք ցույց կտան մարդուս ինչպիսին է լավը, որ շատ համաձայն չէ, չուզեր այդ օրենքներուն հետևել։ Բայց արագած գիրքը այսօրվան հատվածը 4-րդ գլուխն է Իմիջայլոց, 4-րդ գլուխն է մեր այսօրվա սերտողությունը, երբ որ լսի այնտեղ գաբդ այդ օրենքի նկատմամբ ըլլա սիրով կապված, երբ որ ես սիրով կապված եմ Աստծո հետ, այն նույն սիրով, որ ինք ցուցաբերեց իմ անձիս նկատմամբ, այդ սերը, ինչպես Պողոս Արաքյալ միտիսե, սեր ունեցողը գզիչի, գդոգա, գհուսա, գհամպերը, սիրով, և անորա Քրիստոս դվավ բատվիրան, մեկ բատվիրան, սիրեցեք իրար, այնպես ինչպես ես ցեզ, ոչ թե պիտի սիրեմ կամ կսիրեմ, այնպես ինչպես ես ցեզ սիրեցի, այդ սերը արտահայտեց, այդ սերը իր լրույն հասուց, այդ սերը կատարեց, ավարտեց ամբողջացուց իր խաչելությամբ։ Ուրիշ բանը չունի նելիք այլևս։ Եվ ադոնամա խաչի վրա վերջին բարերը ամեն ինչ կատարվեցավ։ Այսօր դակամին կսպասենք, որ դերը փամը կատարե։ Սիրելիներ դերը կատարեց ինչ որ պիտի կատարե։ Դակամին կսպասենք, որ դերը միջամտեց ինչ որ պիտի միջամտեր։ Թող փամն է ըրավ փամը։ Ինչ ըրավ։ Միացինը կրգեց։ Միացինը կրգելով ինչ ըրավ։ Խաչի վրա խաչվեցավ, քամվեցավ։ Իր արյունը թափեց, վերջացուց։ Թաղվեցավ։ Երրորդ օրվան հարություն արավ։ Եվ Արաքյալը լսե, եթե այս չէ մեր հավատքը,
Իզուր է ուրեմն մեր քարոզությունը, ինչին կհավատանք, ինչ բանի կհավատանք, կհավատանք, որ Աստված մեզ առողջություն պիտի տա, կհավատանք, որ Աստված մեզ գործի հաջողություն պիտի տա, կհավատանք, որ Աստված մեզ փառող կյանք պիտի տա, երջանիկ կյանք պիտի տա, միշտ ընդհանրապես ինչի վրա կապված է, նյութական, երկրավոր, այո, անհրաժեշտ կարևոր է, բայց ոչ այնքան, որքան հոգի կոչվածը, ոչ այնքան, որքան հոգի կոչվածը, որը շեշտը դրած ենք այնքան երկրավորին, որ մեր ամբողջ խելքն ու միտքը, մեր ամբողջ կենտրոնացումը երկրավորն է, գործի հաջողություն դա, առողջություն դա, շատ աղեք այդ բոլորը դրանով, բայց որքան առավել ևս երբ որ մենք կխնդրենք մեղքերու քավություն եւ թողություն դուր, ինչպես որ էր բարական անդամանուցին, երբ որ անդամանուցը բերին սրեներ անդամանուցը ինչ ուզեր, բժշկություն, ոտքերը բժշկվին, քալեն, այդ 4 երիտասարդները որ բերին այդ անդամանուցը ինչու բերին, որպեսզի Հիսուս բժշկեն, եւ երբ որ տեսան թե Քրիստոս անոնց ունեցած հավատքը, որ իրենք չհրաժարեցան, տեսնելով այդ ամփոխը, որ կարելի չէր ներս մտնել, ելանգսը առաստաղը քագեցին, չսին վաղ ու կանք այսօր խճողված է դեղը, այլ առաստաղը քագեցին, վերեն իջեցին, եւ գսե Քրիստոս տեսնելով անոնց հավատքը, թարնալով անդամանությունն ասավ, մեղքերը ներված ըլլան քեզի։ Եվ շուրջիները դրդնչացին, դժկոհեցան, ով է որ գրնա մեղքերու ներուն թողություն շնորհել բացի Աստծո, ով է ինքնին Աստծո դեղ դրել է, եւ Քրիստոս կսե անոնց միտքը գարտալով խորհուրդները իմանալով գիտնալով դարձավ եւ ասավ. Որը ցեզ համար ավելություն է։ Մեղքերը ներված ըլլան քեզի եւ կամ արմայիջը դունդ գնա։ Բայց դուք որովհետեւ երկրավորի մասին միայն մտածեք, որտե ցեզ համար միայն նյութական արտաքին բաժինն է կարևոր։ Ասեմ ցեզ արմայիջը դունդ գնա։ Այսօր ուր է շեշտը դրած ենք։ Եվ իմիջալոց արագած գիրքը ուկա մեզի այդ ուղեցույցը տալու, ինչպես ապրիլ այս կյանքը այնպես մը, որպես ես կարենամ ապրիլ այդ մյուս կյանքը, որ հավիտենական կյանք կկոչվի։ Ուրեմն, այսպես օդի մեջ երևույթը չէ, որում մասին կխոսի։ Այս շեշտը գտնե իմաստության, որ Հիսուս Քրիստոսն է, շեշտը գտնե Աստծո խոսքին, որուն համար Պողոս արաքյալ իր աշակերտին Դիմոթեոսին ինչ կսեր։ Կսե որդյալի Դիմոթեոս, սիրելիս, մանկութենեդ գիտես, որ այս քիրքերը Աստծո շունչով գրված, ինչ կնեն, եթե ոչ մարդս կթաստիարակեն, մարդս ճիշտ ճամփու մեջ կտնեն, սխալը կհերքեն եւ մարդս դեպի կատարելության կհասցնեն։ Ուրեմն այս խոսքերը ինչ կնեն։ Այս խոսքերը այնպես չեն, որ մեր մտքերի մեջ կբահենք, հետո երբ որ հարմար արիթով կարտասանենք, այլ այս խոսքերը երկսայրի սուր են, այս խոսքերը լույս եւ ջրակ են, այս խոսքերը կյանքի խոսք են, կենդանի խոսք են, որ կկերպարանափոխեն, գայլափոխեն մարդս, մտածելակերպը կփոխեն, թիդելու եղանակը կփոխեն, եւ այնպես մգնեն, որ նույնիսկ թեկուզ եթե երբեք այս մարմնավոր բաժինը գա, բայց այդ մարմնավոր բաժինը այնպես մը կպաշտպանեն, որպեսզի թեմ թրածլանք բոլոր դեսագի փորձություններուն։ Եվ օրինակը շատ բարձ է։ Հիսուս կսե որ մգրդվեցավ եւ Սուրբ Հոգիով անաբատ տարվեցավ, 40 օրեր հետո փորձի չեկավ փորձելու։ Եվ ասավ, գիտեմ որ անոթի ես, ըսի այս քարերուն որ հացը լան։ Եվ ինչ պատասխանեց Հիսուս, խոսքով, ինչ խոսք, Աստծո խոսքով, Աստվածաշունչեն, մարդ միայն հացով չապրիր, այլ Աստծո խոսքով։ Դու քեզի վերևարդ է, գրված է, անալը սկսավ, չարնալը սկսավ մեջբերումներ ունելու։ Գրված է, որ ոտքդ քարը պիտի չզարնվի, իր հրեշտակները պիտի ղրգե, որպեսզի քեզ պաշտպանեն։ Քրիստոս պատասխանեց ինչով, դարձյալ Աստծո խոսքով, գրված է, որ քու դեր Աստվածը չփորձես։ Եվ հետո գսե իրեն ցույց տվավ, այս բոլոր հարստությունները, թակավորությունները քեզ ու դա եթե ինձի երկրպագություն ունես։ Քրիստոս պատասխանեց, դարձյալ Աստծո խոսքով եւ ինչ ասավ, գրված է, որ միայն քու դեր Աստվածը պաշտես։ Եվ այս գրված է Աստծո խոսքն է, Աստծո իմաստությունն է։ Բողոս արաքյան մեկ այլ ուրիշ տարբերակումը կգոչի որպես Աստծո սպառազինությունը, ձեր վրա արեք Աստծո սպառազինությունը, ձեր վրա արեք վահանը, ձեր վրա արեք սուրը, ձեր վրա արեք սաղավարտը։
Եվ երբ որ գսե ցերզի հետ արեք նաև սուրը, որ կնշանակի գսե Սուրբ Հոգին, որ Աստծո խոսքն է։ Ինչպես թեմ տնեմ չարին, ինչպես թեմ տնեմ այդ փորձություններուն։ Փորձությունները կան ու միշտ ալ պիտի ըլլան եւ մեր շուրջը կդառնան, բայց ամեն անգամ երբ որ փորձությունը հուքա սիրեն, մենք ինչ կսենք այդ փորձության։ Որ մեզ դեպի մեղք պիտի առաջնորդե, մեղքն մեզ դեպի մահ պիտի առաջնորդե։ Ինչպես պիտի սեր Հակոբոս Արաքյանը, երբ որ ցանկությունը գծնի գարտունագսե, այդ ցանկությունը մեզ կդանի դեպի մեղք, մեղքն մեզ կառաջնորդի դեպի մահ։ Եվ ինչպես մենք կրնանք ոչ ասել, ինչով կրնանք մենք ոչ ասել։ Բարձավես խավարար պիտի չլա ոչ, ինչը ոչ։ Երբ որ բամը կհրամցնեմ, դու ինչ պիտի ասես, շատ շնորհակալ եմ։ Եթե ուտելիք էլ լիզես, շնորհակալ եմ, անոթի չեմ։ Եթե խմելիք բան մնես, շնորհակալ եմ, զարավի չեմ։ Բայց երբ որ փորձություններ են, որ մեզ թեպի մեղք պիտի առաջնորդեն եւ այդ մեղքը թեպի մահ պիտի առաջնորդեն։ Մենք ինչով կրնանք պատասխանել այդ փորձության։ Իմաստություն է պետք։ Եվ նույն այդ իմաստությունը, որ խորքի մեջ դրված էր, բայց չգրցավ օգտագործել Թրախտի բարձի մեջ։ Թրախտի բարձի մեջ գար ծառը, փարի ու չարի գիտության ծառը։ Մարդ արարածը իրեն կբաքսեր, խորքի մեջ ոչ։ Այն կանադեն, որ սիրեն է մարդ Աստուծո հետ կքալեր, այն կանադեն, որ մարդ Աստծո հետ հաղորդագից էր, այդ գիտություն ուներ, բայց մարդը չվստահեցավ եւ իրեն դրբավ ուրիշ քրքիրը գեր աստվածներու վես պիտի լաս։ Տեսեք Արագած գիրքը գարաչարգե այդ իմաստությունը, բայց ճիշտ ձևով հետամուտ եղիր այդ իմաստություն, ուզե այդ իմաստություն, փնտրե այդ իմաստությունը, պիտի գտնես այդ իմաստությունը, քովդ բայ այդ իմաստությունը։ Եվ այդ իմաստությունը Հիսուս Քրիստոսն է։ Երբ որ Հիսուս Քրիստոս ունիմ, եւ այդպես է որ կարող ենք ներսեշնալի այրապետի աղոթքը, իմաստություն հոր Հիսուս տուն որ հորը իմաստությունն ես, դուր ինձ այդ իմաստություն ես, որովհետեւ ինչ անեմ, ինչ պիտի մատ իմաստության, որովհետեւ փարին խորհիմ, փարին խոսիմ եւ փարին կործեմ։ Եվ ինչ է փարին խորհիմ խոսիլ կործել, եթե ոչ Աստծո կամքին համաձայն, որտեղ արիթոմ երբ որ մեծարուստ երիտասարդ եկավ Հիսուսի եւ սա փարի վարդապետ, Հիսուս պատասխանեց եւ սա ինչու զիս փարի կանվանես, որտեղ Աստված միայն ինք փարի է, կնշանակե խորհիմ Աստծո կամքին համաձայն, խոսիմ Աստծո կամքին համաձայն, կործեմ Աստծո կամքին համաձայն։ Հետևաբար շատ չերկարելու համար այս առաջին ներածականի բաժինը 4-րդ գլուխ առաջին համարեն կսկսի այսպես. Որդիկ ձեր հորը խրատը լսեցեք ու մտի գրեք, որպեսզի իմաստությունը ճանչնաք։ Ասկի առաջ ամեն անգամ երբ որ խրատականը մի փոխանցեր, գսե որդյակ իմ եզակի տարբերակով, այս անգամ հոգնակի տարբերակ մկագործեք, ոչ միայն մեկ անձի, այլ ամբողջին, այլ խոսքով հավաքականության, ժողովրդին, մարդ արարածներուն, մեկ հոգի չէ միայն, որտեղ վերջ է Աստծո խոսքը սիրեն միայն ինձի համար չէ, Աստծո խոսքը միայն քեզի համար չէ, Աստծո խոսքը մեր բոլորի համար է։ Եվ տեսեք ո՞ս ինչ կսե, որդիկ ձեր հորը խրատը լսեցեք, մտի գրեք, որպեսզի իմաստությունը ճանչնաք։ Եթե հորը խրատը Աստծո գոմեն դրված այդ խրատներն են, այս բարակայինները Սողոմոնն է խոսող, բայց եթե երբեք Աստծո խոսքի մասին է խոսքը, որ Աստծո խոսքը լսեցեք, մտի գրեք, որտեղ կրնանք լսել, բայց մտի չնել, որտեղ լսելուն եւ մտի գնելուն մեջ տարբերություն կա։ Այլապես եթե նույն բառերն են, կնշանակի գրտնություն է, լսեցեք ու լսեցեք կնշանակի։ Բայց երբ որ լսեցեք ու մտի գրեք, կնշանակի լսելի հետո մտածի այդ մասին։ Մտի անել կնշանակի միտք թիր, կնշանակի այդ բառերուն վրա մտածե, որոջա, այդ բառերուն մասին խորհրդածե, քուկը դարձուր այդ բառերը։ Երբ որ այդ բառերը գլսես, Աստծո այդ օրենքը, Աստծո այդ խրատականը, այդ խրատներուն, այդ օրենքներուն մեջ տեսեք ինչն է թաքնված կապամը, իմաստությունը ճանչնալու, այսինքն Հիսուս Քրիստոսը ճանչնալու, որտեղ վերջերջո Հովհաննես Ավետարանի ինչ պիտի ասե,
Եվ բանը խոսքը, որ Աստուծո քով էր, ասված էր, ամեն ինչ անով եղավ, եւ անանց անով ոչինչ եղավ, ինչ որ եղավ, եւ այդ նույն խոսքը, այդ բանը մարմնացավ, մարդացավ, մեր մեջ բնակեցավ, եւ մենք տեսանք անոր փառքը, որու միածինին, այսինքն Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն, երբ որ Աստծո խոսքը գարտամ ես սիրելիներ, այդ խոսքի մեջ ինչ կա։ Գա փամը, որ զիս գմղե ճանչնալու ինչը Հիսուս Քրիստոսը։ Որտեղ հաճախ մենք գսենք ինչպես ճանչնանք Հիսուս Քրիստոսը։ Ահա բասի Արագած գիրքը երբ ուկա գսե, որդիկ, ձեր որը խրատը լսեցեք, միտքերնիդ պահեցեք, որպես իմաստությունը ճանչտակ, որովհետև ցեզի աղետ կրթություն գուտամ, իմ օրենքս մի թողուք, որովհետև ես իմ հորս տղան էի, փափուկ ու սիրելի, ու իմ մորս արջև, անիգա ինձի գսորվեցներ ու գսեր, կու սիրտդ իմ խոսքերս թող բռնե, թող բահե, սրդիդ մեջ, սիրտդ ուր է սիրտդ, հաճախ մենք գսենք, կամ սիրտ կգծենք, որպես ինչ, սիրո նշան, սիրո արտահայտություն, երկու անձերու միջև, եւ այս բարակային այդ սրդի մեջ ինչ կարելի է հավեցնել, այդ սրդի մեջ ինչ կարելի է բահել, որտեղ այդ սիրտը նաեւ կնշանակե կխորհրդանշե քու միտքդ, քու մտածումներդ, քու խորհուրդներդ, որտեղ Քրիստոս պիտի սեր արիտոմը, հոն ուր որ ծեր քանցն է, հոն է նաեւ ծեր սիրտը, սիրտս հոս է, քանցս բենքի մեջ է, քանցս անգողինի դակն է, քանցս չգիտեմ բահարանի մեջն է, այս սիրտս բայց հոս է, ընդհակառակը, ուր որ քանցս է, մտածումներս հոն են, ամեն բարգան կմտածեմ, քող եղավ, քողը չեղավ, հիմա ինչ եղավ, հիմա ուր ինչ եղավ, ինչպիսին եղավ, այստեղ ևս ուկա ևս է, այդ օրենքները, այդ խրատները սրդիդ մեջ բռնե եւ պատվիրանքներս բահե եւ անոնց համաձայն ապրիր։ Անոնց համաձայն ապրիր, որպեսզի անով նաեւ քեզի կյանք տա։ Եվ ինչ կյանք տա։ Ինչը ճանչնալու համար մենք կնենք այս բոլորը իմաստությունը։ Ինչն է իմաստությունը։ Հիսուս Քրիստոսը։ Եվ Հիսուս Քրիստոս ինչ կսե։ Ես եկա որպեսզի կյանք ունենանք եւ առավել կյանք։ Այլ խոսքով պարզ Աստված մեզ այդ օրենքներ ուտա, որպեսզի այդ օրենքներն ու հիման վրա մեր ամբողջ ապրելակերպը ըլլա այնպեսն, որ մեր այս կյանքի սովորական կյանքին վրա ուրիշ կյանք մը կարենամ ես շահիլ եւ այդ ուրիշ կյանքը երկրավոր կյանքի երկարացումը չէ, այլ այդ ուրիշ կյանքը հավիտենական կյանքն է։ Իմաստություն ստացիր, խոհեմություն ստացիր, մի մորնար ու իմ բերնիս խոսքերեն մի շեղիր, մի խոտորիր, որտեղ գրնանք խոտորի, գրնանք շեղի, ինչպես Բողոս Արաքյալը վիդեսը, ամեն հանդիմանություն սկիզբը ուրախությամբ չստացվիր, գներվինք, որտեղ Աստծո խոսքի մեջ սիրեներ, նաև հանդիմանական բաժիններ կան, Աստծո խոսքի մեջ նաև խրատներ կան, եւ Բողոս Արաքյալը վիդեսը, եթե Աստված ես գխրատե, եթե Աստված ես գհանդիմանե, մի ներվիկ, որտեղ իբրև սիրող հայր է, որ այդ բոլորը գնե, եւ նշանակի վիդեսը, ամեն հանդիմանություն սկիզբը չընդունվիր ուրախությամբ, այլ գտշխոհին, գտրդճանք, բայց հետո է, որ մարդս սրբության գարաշնորդ է, գադարելության գարաշնորդ է, հիմա տեսակ ինչ է, որ այդ գադարյալի լալ ինչ կնշանագե, կնշանագե սուրբ լալ, ինչպես որ երկնավոր հայրը սուրբ է, կնշանագե ողորմած լալ, ինչպես որ երկնավոր հայրը ողորմած է, կնշանագե կթած լալ, ինչպես որ երկնավոր հայրը կթած է, կուտ ունի, այլ խոսքով իրեն նմանիլ, Աստուծո նմանիլ, որտեղ այս իսկ է մեր գոչումը, մենք այդպես ստեղծված էինք, մեր նախահայր Աթամ, նախամայր Եվան, Աստծո պատկերին եւ նմանությամբ ստեղծված, բայց մեղքի պատճառով այդ բոլորը կորսնցուցին, եւ սա են տեսեք Աստծո ողորմությունը, չսավ
քանի մեղքի կործեցին, մորցիր։ Այլ ընդհանրակը հետապնդեց, իջավ կնդրեց, և սամ աթամ ուր ես, այսօր նույն վիճակի մեջն է սիրելիներ, Աստված իջած կփնտրե մեզ մեր յուրաքանչյուրը, նաև յուրաքանչյուրս ուր ենք պահված։ Եվ Աստված իջած է յուրաքանչյուրը կփնտրե իր իսկ անունով, յուրաքանչյուրը իր անունովը, ըստ համար ուր ես։ Եվ մենք ինչ ունենք պատասխան տալիք։ Ցայնը լսեցի բաղդեցա, մեր գայի ամաչցա։ Եվ կամ անարակ որդիի նման, ըստ աղասի հոսենք, մեր Փինթի աղդոտ, հոդած, նեխած վիճակով, մեղքի ծանրության հոսենք, մաքրեմ ես քո այդ առնովդ, մաքրեմ ես քո այդ սրբությանդ, մաքրեմ ես։ Եվ ատոն ամաքս է մի խոդորիր, մի շեղիր, հաստատում մնա, այդ իմաստություն ունեցիր, բահեք ու սրվիտ մեջ, մտածի այդ մասին, աչքիդ առաջ ունեցիր, և ստայնում առաջնորդվիր, ականջներուդ մեջ ունեցիր, մնայուն ինչպես որ հաճախ մեր մեծերը երբ որ փամը գսեն, ինչ կսեն, ինչպես կսեն այդ ըսելիքը ինչպես կարգայնվին։ Նաև գսեն լավ մտի գրե, ականջիդ օղր է, օղը եթե զարդարանք է, բայց նաև հիշեցում է, որ այդ խոսքերը ինչ ըսել գուզեին, այդ խոսքերը ինչու դրվեցան մեզի։ Եվ այսօր որքանով հետամուտ ենք սիրելիներ Աստծո խոսքին, որտեղ այդ խոսքը Մոսարակյալ գսե հավատք կարտնցնե, որտեղ հավատքը ինչպես կուկա գսե, հավատքը կարտնա Աստծո խոսքի քարոզութենեն։ Եթե Աստծո խոսքը չի քարոզվիր, որտեղ Աստծո խոսքը այդ ուժը ունի իր մեջ, եկսայրի սուրը, որ կթափանցե միջև մարդուս ձուծը, ողն ու ձուծը, կգտնե անոր խորհուրդները, կսրբե, կմաքրե, կզտե, բայց նաև կլուսավորե, որպես առաջնորդ է դեպի հավիտենական կյանք։ Մի թողուր, անիկա քեզի պիտի պահե, եթե մոտդ պահես, քեզ պիտի պահե, ինքն պիտի պահե, չարեն, չարիքեն, պիտի պաշտպանե քեզ, փորձության դիմաց, շիրիշ այդ փորձությունները պիտի չնան սխալ չհասկնալ, որտեղ հաճախ մենք այնպես մտածենք, որ եթե Աստվածաշունչ մատյանը կարդանք ամեն օր, 5 գդագարան, նոր գդագարան Աստվածաշունչեն, ավետարանիչներեն, Պողոս առաքյալի նամակներեն, փորձություններ պիտի չունենանք, հիվանդություն պիտի չունենանք, ովս այդպես։ Բայց կսե երբ որ բահեմ Աստծո խոսքը եւ անցնիմ այդ փորձություններու մեջ են, պաշտպանությունը պիտի ունենամ, որ փորձության մեջ չինամ։ Ինչպես որ Պետրոս առաքյալ պիտի ասե, արյուծի պես կմրնչե եւ շուրջդ կդառնա։ Արյուծի պես կմրնչե եւ շուրջդ կդառնա։ Գլելու մասին կմտածե, ուր այդ որսը որպեսի գլե, որպեսի ոսչոդե։ Եվ Քրիստոս կսե փորձությունները կան, փորձությունները պիտի ելան, բայց զգուշ եղեք, որ փորձության մեջ չինակ։ Պիտի պաշտպանե, ահա այն ադենը որպես պիտի պաշտպանե։ Եվ ինչն է որ պիտի պաշտպանե։ Իմաստությունը, ով է այդ իմաստությունը, Հիսուս Քրիստոսը, ինչով նույն այդ խոսքովը կարենալ ոչ ըսելու, կարենալ այդ սպառազինություն ունենալու մեր վրա արած վահանը, սուրը, սաղավարտը, որպեսզի կարենալ թեմ դնել չարին արձակած մխացող նետերուն։ Զանիկա սիրե, ու անիկա քեզ պիտի պաշտպանե։ Սիրե։ Աստծո օրենքները, ինչպես Քրիստոս ինչ կսե, ծեր վրա արեք իմ լուծս, որովհետև իմ լուծս զի լուծիմ քաղցր է և փերն իմ փոքրոքի, և ինձ մեզ սորվեցեք կսե, հեզեմ և խոնար սրտիվ։ Սիրելիներ, Աստծո պատվիրանները, Աստծո խոսքերը, Աստծո օրենքները չառնենք որպես փեր ծանրություն, այլ առնենք որպես քաղցր և թեթև։ Երբ է որ կրնան քաղցր և թեթև ըլլան, երբ որ սիրով գարնենք այդ բոլորը։ Սերը ամեն ինչին գդոգա, գզիչի, գբուսա, գհամբեր է։
սեր, սիրե եւ քեզ պիտի պաշտպանե։ Այնպես չունենք, որ ասված պատվիրաններ տվել է, ով կրնա պատվիրանները գործադրել հիմա այս վիճակի մեջ, ասկացության մեջ։ Եվ adorամար երբ որ օրենքի ուսուցիչը եկավ վստահ, որ պատվիրանը գործադրեմ, որպեսզի կարենամ հավիտենական կյանք շարունակել, եւ Քրիստոս փոխադարձեց ուրիշ հարցումով եւ ասավ. օրենքը ինչ կսե, դու որ օրենքի ուսուցիչ ես։ Օրենքի ուսուցիչը կսե, սիրեք ու դեր Աստվածդ, քու բոլոր սրտովդ, մտքովդ, հոգիովդ եւ զորությամբ։ Կսե ամբողջ օրենքն ու պատվիրանները այս պատվիրանի մեջ խտացված են։ Սիրեք ու դեր Աստվածդ, քու բոլոր սրտովդ, մտքովդ, հոգիովդ եւ զորությամբ։ Ահա այն ադեն Աստծո պատվիրանները կլան քաղցր եւ թեթև։ Իսկ եթե երբեք այսպես ճշվարով, ճշվարական չուզելով այդ պատվիրանները գործադրեն, այդ պատվիրանները կդառնան լուծ ծանրություն։ Եվ եթե չուզենք գործադրել, ծանրություն են։ Բայց երբ որ սիրես այն եւ քեզ պիտի պաշտպանե։ Ամեն բանի գլուխը իմաստությունն է։ Իմաստությունը ստացիր ու բոլորը ստացած բաներու հետ խոհեմությունը ստացիր։ Ամեն բանի գլուխը իմաստությունն է։ Այլ խոսքով Հիսուս Քրիստոսն է։ Եվ ինքն է գլուխը գսե մարմին Օսարակյան։ Ինքն է գլուխը մարմին Զանիկա մեծարե ու անիկա քեզ պիտի բարձրացնե Քրիստոսի խոսքերն են։ Ես իմանցս եվ որ կխոնարեցնեմ, այլ խոսքով զինքը գուզեմ, զինքը գնդունիմ։ Եվ երբ որ զինքը ունենամ, զիս պիտի բարձրացնե։ Տեսեք, մեծարե զինքը, ընդունիր զինքը, եւ ինքը քեզ պիտի բարձրացնե։ Եթե զանիկա քրգես, քեզ պիտի բատվե։ Անիկա դու գլխուց շնորներու զարկ պիտի ելա, քեզի փարքի բսակ պիտի պարգևե։ Տեսեք ինչեր կխոստանա, ինչեր կանոր մեջը։ Այսպես օթի մեջ երևույթ օթի մեջ ասեն միտքեր, abstract, վերացական վիճակներու մասին չէ որ կխոսի։ Այդ բոլորով ինտիդելու եղանակը կփոխե մարդուս։ Կյանքի նկատմամբ, վախճանի նկատմամբ, քալիքի նկատմամբ, ըստեցակորժության նկատմամբ, ամբողջ թրվածքի նկատմամբ։ Դու միայն երբ ունենաս վահես սրտիդ մոտիկ, մեծարես ինքը, սիրես ինքը։ Տեսեք, ինչ ես գրնամ սիրել, վերացական բաները կսիրի։ Պետք է սիրելը արարգամ ունենա, չէ։ Օթի մեջ ինչը սիրեմ ես։ Բայց կնշայով օթի մեջ երևույթը չէ։ Այլ երևույթ կարծված է թեգուզ։ Մարմնացավ, մարդացավ, և մենք դեսանք անոր պարքը միազինին, և արակյալը իր ընթարական նամակի առաջինի մեջ կսել։ Մենք դեսանք մեր աչկերով, լսեցինք մեր աչկերով, մեր ձեռքերով շոշափեցինք Հիսուս Քրիստոսը։ Եվ Հիսուս Քրիստոս ինչու հարութեն են հետո անմիջապես երկին չանվարձավ։ Ինչու 40 օրեր մնաց երկրի վրա, որպեսզի աշակերտները շոշափեին զինքը։ Անոսում է մեկ օրինակ Թոմաս, և որ չհավատաց Քրիստոսի հարության, մինչև այն ադեմ, որ մատներս չտնեմ անոր վերքերում։ Եվ Քրիստոս ինքսին ներկայացուց և ասավ եկուր Թոմաս, եկուր, փեր մատներդ, որպեսզի հավատաս։ Ոչ թե միայն աշակերտները շոշափեցին զինքը, երբ որ երկրավոր կյանքի վրա էր, այլ աշակերտները նաև շոշափեցին զինքը, երբ որ հարություն արավ, որ կնշանակե առասպելի մասին չէ խոսքը, հեքիաթ պատմություն չէ պատմվածը, ճշմարտություն է։ Սիրե իմաստությունը, սիրե Հիսուս այն նույն սիրով, որ ինք քեզ սիրեց, զիս սիրեց, մեզ սիրեց, եւ այդ սերը հայտնեց խաչելությամբ, այդ սերը հայտնեց վերքերով, այդ սերը հայտնեց իր արյունը թափելով։ Չուշանանք սիրելներ, չուշանանք, չուշացնենք։ Այսօր, Պողոս Արաքյալն ասե, այսօր, հիմա լավագույն հարիթն է։
երիտակամի մինչև այսօր չեն վերադարձած իրեն։ Այս գիշեր վերջին գիշերս կրնալը եւ վաղ առավոտ աչքերս անտենականին չբացած կարենամ իր հետ լալ։ Արագած գիրք այդ հրավերգոչը ուղ է։ Քրգե այդ իմաստությունը։ Ինչպես Մարիամը քրգեց Սիմեոն Զերունին դաջարի մեջ քրգեց այդ իմաստությունը եւ ինչը սա։ Հիմա տեսա իմ աչքերովս տեսա Աստծո պատրաստած բրգությունը եւ հիմա պատրաստ եմ իմ աչքերս փակելու իմ վեսար արագած գիրքը այդ իմաստությունը գսե կկվե կրգե սրտիտ մոդիկ բայ եւ նշանակե մդիկրե որտյագին ու իմ խոսքերս ընդունե երկու կյանքի տարիները պիտի շատնան Քիչ առաջ խոսվեցավ այս մասին դարիները շատնան 50 տարի են 60 տարի ապրիլ 60 տարի են 90 տարի ապրիլ այդ օրերու շատությունը ինչն է ընդհանրակ օրերու շատությունը կնշանակի այն մյուս օրերու մասին է խոսքը հավիտենական կյանքի մասին է խոսքը այնպես մնչելա որ հանգարց այդ հավիտենական դանչան կժարակե այդ թող որ երկարին այդ կյանքը երկարին այդ վայելքը այդ ուրախությունը երկարի որովհետև այս երկրավոր կյանքը սերներ սահմանապակ է ուրախացան մինչև երբ հանգարց բահեր կան որ այս մարմին գոչված գողոքնի գլույցի գմաշի գտկարանա այլես լավ չի գրնար տեսնել լավ չի գրնար լսել լավ չի գրնար զգալ ոչ կրնա խնդալ, ոչ կրնա ուրախանալ, ոչ կրնա լալ, զգայրաններ ամպոչությամբ կպթանան։ Ուրեմն որ ուրախության մասին է, այն ուրախության, որ դերը գսե իր ծարաներուն, եկեք ծեր դիրոջ ուրախության մասնագից եղեք։ Ուրեմն գսե որդյագին, լսե, խոսքերս ընդունե, որ այն կործատրե, ըստ այնմ ապրիր, քեզի ուղղություն ուտամ, ինչպես երբ որ ժողովուրդ մանպոչ, պիտի դուրս բերեր Եգիպտոսից տրմուտենեն, առաջնորդեր սիրենք դեպի խոստացված երկիր, գսե Մովսեսին, ըսե այս ժողովուրդին, իր առջև տրվեցավ երկու ճամփա, այս ճամփան, որ թեպի կյանք առաջնորդ է, իսկ մյուս ճամփան, որ թեպի մահ առաջնորդ է։ Եթե իմ պատվիրաններս պահեցիք եւ ըստ այնմ ապրեցաք, կյանքի ճամփան է, որ ընտրածը լակ, որպեսի ապրիկ, որ այս ապրելու մասին չէ խոսքը, ժամանակավոր կյանքի, 80 տարի, 90 տարի, 110 տարի, հետո Պողոս Արաքյալս է, եթե մեր հույսը այս երկրավոր կյանքի վրա թրացենք, ամենախեղճերն ենք, այսօր ապրեցանք, վայելեցինք, երանք, խմեցինք, օթո ուզեինք, օթոն ունեցանք, երկու ուզեինք, 3 հատ ունեցանք, մեծ դուն ուզեինք, 5 դուն ունեցանք, հետո ինչ, հետո վերջավորության իմիջայլոց, բոլորս նույն փոսը, Պողոս Արաքյալս, եթե այս է մեր ավարտը, եթե այս է մեր պահճանը, մարդոց մեջ ամենախեղճերն ենք, ուստի ինչն ենք, մտածենք, ուր այդ իմաստությունը, գուզեմ ունենալ այդ իմաստությունը, գուզեմ փայփայել այդ իմաստությունը, գուզեմ մոդիկ պահել այդ իմաստությունը, այլ խոսքով Հիսուս Քրիստոսը, ինչպես աշակերտները, երբ որ իրար խոսին, երկուր կդանք, կպնդրեին, կդանք, կսե ինչ կդանք, կսե Մեսիան, իմաստությունը, Հիսուսը, պնդրեցեք, պիտի գտնեք, խնդրեցեք, պիտի դրվի, թուրը զարկեք, պիտի բացվի։ Քեզ իմաստության ճամփում մեջ քալես սորվեցուցի, քեզ ուղղության շավիղներու մեջ բդծուցի։ Տեսեք սիրելիներ, այնպես չէ, որ Աստվածը ստեղծեց մարդը եւ այդպես թողեց։ Ընդհանրակը Աստված միշտ մնայու մինչև այսօր ինչպես դեսեք Քրիստոս հայրս մինչև հիմա կկործե, ես ալ կկործեմ։
Դերը Աստված Հայրը մինչև այսօր Հիսուս Քրիստոս Սուրբ Հոգին մինչև այսօր գսորվեցնեն, ուզեն սորվեցնել մարդուն ինչպես ապրիլ, բայց մարդը ին պատրաստ է լսելու, ինչպես ապրելու եղանակը սորվելու համար։ Պատրաստ է լսելու, պատրաստ է ընդունելու, կես սորվեցուցի, կյանքի ճամփան քալել սորվեցուցի, այսպես քալե, այս ճամփում մեջ քալե, որպեսզի կյանք ունենաս, քեզ բդծուցի, բայց դու մերժեցիր, դու չուզեցիր, Թուն չուզեցիր, բայց վստահությունը ուր էր, չվստահեցար, ագանջ տվիր չարին, անոր կրկրին, անոր փորձության, և սիր ինչու չէ, ինչու արդյոք դարքել է ուդեմ, մանավանդ երբ որ ուդեմ իրենպես անգնի ելան, արդեն իրենպեսը ստեղծված է իր թուն, իր պատկերով և նմանությամբ ստեղծված է ինքն Բայց մեր մեջ ալտնցուց այդ հմբարդությունը, մեր մեջ ալտնցուց այդ եզասիրությունը, ընճակաղցությունը և ադորը մանալ ատիկա եղավ մեզի մեղք։ Որբեսի քայլելու ադենըտ ոտքիդ քայլերը չկայտապին ու վազելու ժամանակըտ չսահիս։ Քեզի սորվեցուցի, և եթե երբեք բահեցիր այդ բոլորը, գքալես այնպես մը, որ ոտքդ չսահի, քարի չզարնվի, արտահայտություններ են, որ քլորման, քլորվելու, ինալու վիճակ են, և սակայն արտահայտությունն են մեղքի մեջ ինալու, մեղքը կործելու, և ադորամարալ ինչ է անհրաժեշտ, Աստծո իմաստություն, Աստծո խոսքը, Աստծո պատվիրանը, որ է լույս Երբ որ լույս ունիմ, լույսով կառաջնորդվիմ, հանկարծ կտեսնեմ, որ ջամփունտացքիս փոս մը կա եղեր, ջամփունտացքիս քար մը կա եղեր, ջամփունտացքիս արգելք մը կա եղեր։ Եվ ըստ այնմ շրջանցելու, ըստ այնմ հերանալու այդ փոսեն, ըստ այնմ զգուշ լալու այդ քարեն, որպես հանկարծ չլա թե ոտքս զարնվի, չլա թե քալած ժամանակ, վազելու ժամանակ չսահիմ Ամուր բրնե, խրադը, մի թողուց երկե մի դար, և զանիկա այնպես մը բահ է, որտև անիկա կու գյանքդ է։ Այդ խրադը կեզի գյանքուտ է, գյանքդ ամես վահ է, եթե կու գյանքդ է, գյանքդ բահ է, այդ խոսքը դա, երբ որ գյանք պիտա կեսի, այդ գյանքի մասին է խոսքը, բահ է այնպես մը, որովհետև հանգար չլատ է, ամպարիշներուն ջամփուն մեջ երթաս, որն համար կսե մի երթար, չարերուն ջամփուն մեջ մի քալեր։ Ընդանար ասկի առաջ խոսված է սիրեներ, որ Աստվածաշունչ Մատթեանի մեջ քալել ջամփը գնշանակի ապրելակերպ, գնշանակի մտածելակերպ։ Օրինակ, երբ որ Երեմիայի մարգարեության մեջ կսե Արդյոք այս ժողովուրդը Իսրայելի ժողովրդի մասին է խոսքը, արդյոք այս ժողովուրդը գսե ինչ գործ ունի Եգիպտոսի ջամփան։ Իրենք ինչ այդ կապին Հրեաստանի մեջ, Երուսաղեմի մեջ, Բաղեստինի մեջ, Եգիպտոսի մեջ չեն։ Բայց երբ որ գսե ինչ գործ ունի Եգիպտոսի ջամփան, կամ ինչու Եգիպտոսի ջամփով գերտան, ըստ ուզե ինչու այդ ցևով գաբրին, ինչու այդ ցևով գմտածեն, ինչու այդ մտածելակերպ ունին։ Նույնպես այստեղ գսե չարերուն ամպարիշներուն ջամփում մեջ մի քալեր, անոնց ջամփում մի հետևիր, այլ խոսքը անոնց մտածելակերպը մի ունենար եւ ոչ այլ ընդօրինակե, մանավանդ անոնց միալ զգուշացիր ու անոնց քոբեն միալ անցնիր, հերացիր, որտեղ այդ ամպարիշտը նաեւ անգե ինչ դուրս կա, չարիք եւ չարությունը, այլ խոսքով կնշանակե չարեն հերուկեցիր Մի մոդենար չարը, հերու ան է կեզ մե չարը, հերացիր չարեն, հերացիր մեղքեն, որտև հաճախ մենք այնպես մը կգարզենք, որ թեթևագի երևույթ մնե, կեղեցիկ երբ մը կա, հոգևոր երբ մնե, ձովո ամազները կսե հադիկներ են արանցին, պամը չեն, բայց քով քովի կարով,
Ձովը ավասը կգազմեն։ Մեղ կոչվածնալ փոքր բաներ երևին կգարձվին, բայց քովի կալով վիճակ մգստեղծեն, որ անհնարին իսկլը դուրս գալու, ձեր բազատվելու։ Եվ այստեղ եւս սկսե հերու։ Եվ անոնհամար առաջին Սամոսը ինչն է։ Երանելի այն մարդը, որ մարդը։ Մենք այսօր ինչ կսենք, երանելի է որ մարդը։ Երանելի այս ինչ, որ ինչ հարուստ է։ Երանելի այս մարդը, որ վիլաներ ունի։ Երանելի այս մարդը, որ օթոներու դեսակներ ունի։ Երանելի այս մարդը, որ առողջություն ունի։ Երանելի այս երանելի, բայց Սամոսներում մեջ կսե, երանելի այն մարդը, որ ամպարիչներում ջամում է չի գենար, ձաղերը նորներում նստած դեղը չի նստիր, ապա անոր հաջությունը դիրոտ ճամպաներում մեջն է, անիկա գնմանի չուրին եզրին դնգվող ծարին, որի ժամանակին իր բտուղը ուտա։ Տեսեք արժե չապերը ինչ է, աստվածաշունչի արժե չապերը երանելի ով է երանելին, և մարդկային աշխարհի չափանիշը ով է երանելին։ Այստեղ ևս Սարագած գիրքը կսե, հերու գեցիր, փախչի լինի, մի մոդենար, որ դե ձուղակ է, թագարդ է։ Որովհետև անոնք ամբարշտության հացը ուտեն, անիրավության քինին գխմեն, անոնք մինչև որ չարություն չնեն, չէին քնանար, ու եթե մեկը չկործանեն, իրենց կունը կփախչի։ Դեսակ չարը ինչ կմտածել։ Չարը ամեն ինչ կնե, որպես այդ չարությունը կործե։ Ու չի կնանար մինչև որ չկործե։ Հակեցում պետք է ունենա, երբ որ կկործե, ինչպես երբ որ անոթի ստամոքսը դժվար թե քնանա, պետք է որ բադարն ունենք չէ մենք։ Այստեղ ագս այդ ամբարիշտը իրեն համար ինչ այդ ամբարշտությունը։ Հաց է որ ուտե, այդ կոհացում, հակեցում ունենալու համար։ Եվ այդ քինին ինչ է, այդ քինիով գքինոմնա, այդ քինիով գլեցն է, և այդ քինին մեղքի քինին է, որն համար Եսայի մարգարեն միտիսե, վայ անոնց, որոնք արպեցած են, հարված, կինոցած են, բայց ոչ քինիով, հավա մեղքով արպեցած։ Եվ եդան պարանոնց մե այդպիսիներ են հերու, բայց արդարները որու գնմանի։ Արդարներու ճամփան ձախող լույսի արեքակի պես է, որ հետս հետե գլուսավորվի։ Ինչպես որ արևը, երբ որ գծակի, սկիզբ այսպես թեթև շողերով, թեթև լույսով, որ գահասնի մինչև ժամանակ առ ժամանակ, կամաց նաև իր այսպեսած գեսորին, իր կակապնագետին գահասնի, ամփոփչական լուսավորությամբ։ Եվ արդարներուն ճամփանագս այնպես է։ Ձակով արևուն գնմանի, որ հետս հետե կլուսավորվի, մինչև որ կատարելության հասնի։ Տեսեք, գյանքի փոփոխություն է։ Բոս արաքյանը գսե ժամանակը մենք ունեինք, բայց հիմա բոս այս կողմ եղանք։ Ժամանակը մենք խավարի մեջ էինք, բայց հիմա լուսավորված։ Ժամանակը մենք անկիդության մեջ էինք, հիմա գիտություն ունենք, ծածված ճանչնալու գիտություն ունենք։ Ժամանակը մենք մեղքի մեջ էինք, հիմա սրբվեցանք, մաքրվեցանք, նոր մարդ եղանք։ Եվ այստեղ գոչը նույնն է։ Ես քեզ սորվեցուցի այդ ճամփում մեջ քալելու եղանակ ինչպես քալել, քեզ բդծուցի, ինչպես ուր, ինչ քայլերով քալել, թիմել, առաջանալ։ Եվ ուրեմն քեզ սորվեցուցի, որ ամբարիշներուն ճամփան չընդօրինակես, անոնց ապրելակերպին չհետևիս։ Եվ այսօր որու ճամփում եք երևենք։ Կուզենք բարոր կյանք ապրի, կուզենք հաճող կյանք ապրի, ինչու չէ նաև կուզենք հարուստ կյանք ապրի, հանգիստ կյանք ապրի, և որու ճամփում երևենք։ յուրաքանչյուր ինքը, որտև ավարտին յուրաքանչյուր ինք իր հաշիվ ունի տալիք Աստծո։ Բայց
բայց արագած գիրքը կուկա խրադելու, ուղեցույց, ըսելու, այս ճամփան ընտրել, Աստծո գծած ճամփան, իմաստության ճամփան, որպեսզի կյանք ունենաս։ Վերջին հատված 20-27-ը Որդյագիմ մտի գրե իմ խոսքերս, քո ականջներդ իմ խոսքերուս տուր, անոնք քո աչքերուդ առջևեն թող չհեռանան, զանոնք քո սրտիդ մեջ պահե, որովհետև անոնք կյանք են, զանոնք գտնողներում եւ անոնց մարմնին բժշկություն։ Որդյագիմ մտի գրե իմ խոսքերս, ականջներուդ մեջ պահե, աչքի առջև ունեցիր, սրտիդ մեջ պահե։ Եվ ցույց կտա այստեղ մարդը իր հոգևոր եւ մարմնավոր միությանքը, մարդը որտեղ եւ մարմնավոր եւ հոգևոր է, եւ հիմա այսօր ցույց կտա, թե այդ հոգևոր կոչվածը նաեւ ինչ կրնաներ մարմնավորին վրա, եւ այդ մարմնավորը ինչպես պահել, որպեսզի այդ հոգևորը պահած ըլլա։ Եվ այստեղ խորքի մեջ կխոսի ինչ բանի մասին, եթե ոչ զգայարանքներու մասին, ականջ, լսողություն, աչք, տեսողություն, սիրտ, մտածումներ, խորհուրդներ, միտք։ Եվ դագամին քիչ մի հետո գիտեսե, քու ոտքերուց շավիղները։ Եվ բադահական չէ, որ մգրտության բանում, երբ որ անձը, մեծահասակ կամ երեխա, երբ որ գմգրդվի, չուրեն թուրս ուկա, որպես խորհրդանիշ, Քրիստոսի հետ թաղվելու Բողոսարակելս է, Քրիստոսի հետ թաղվեցակ եւ Քրիստոսի հետ հարություն առնելու։ Եվ հիմա այդ հարուցյալ հոգևոր մարդն է, որ պիտի ապրի, բայց այդ հոգևոր մարդը պետք է որ սպարազինվի։ Այդ հոգևոր մարդը, որ չուրեն ծնա, ինչպես որ մարմնավորը պես կծնինք, մեզի ինչ կդրվի, հակուստ կդրվի։ Ինչու, որովհետև մեր կծնանք, մեր կծնինք մեր մոր արկանթեն։ Եվ հազի որ թուրս կուկանք այդ արկանթեն, ինչ կուտանք մեզի, ծածկոց, ծածկույտ, հակուստ։ Նույնպես էլ որ չուրեն թուրս կուկանք, հոգևոր մարդը կծնի, մարմնավոր մարդը ծնած է արդեն, բայց հոգևոր մարդը կծնի, այդ հոգևոր մարդուն պետք է որ դառ նաև ինչ, ըս Քրիստոս հագնիլը, Քրիստոս հագեք ձեր վրա գսե, Սուրբ Հոգի այդ սպառազինությունը, Աստծո սպառազինությունը եւ գտրոշմվի անձը, գտրոշմվի Սուրբ Միրոնով, որպես խորհրդանի Սուրբ Հոգիին, որ բաժինները, մարմնի զգայարանքները, աչքը, ականջը, քիթո հոդոդոլիկը, շրտները, փերանը, որ քիչ մի հետո նաև ինչ պիտեսե։ Ձուր փերանը քեզ մե մեկտիր է ու անիրավ շրթունքները քեզ մե հերացուր։ Եվ ադորոման մգրտությանը տրոշմի բամուն երբ որ Սուրբ Միրոնով կտրոշմվի, ինչ է որ կսվին, այս շրտներում ինչ տիր, պահաբան տիր, որպեսզի ըստայնը փածվին արդահայտվելու համար, ըստայնը չափված սեպված լան այդ խոսքերը, որտեղ հանկարծ այդ փերանը ինչ կրնա արդահայտել, ձուր բաներ, այդ շրտները ինչ կրնան լսել, արդահայտվի, անիրավ խոսքեր, հայհոյություններ, բիղծ, անեծք։ Եվ տեսեք, որդյակին, այս խոսքերը բահե, ականջիդ, աչքերուդ, սրդիդ, շրտներուդ, փերնիդ, հոդոդալիկիդ, ձերքերուդ, ոտքերուդ, այդ խոսքով այս մարմինը սպառազին է այնպես մը, որովհետև իդերտաս պատերազմը թաշտ, չարին արձակած բոլոր դեսակի մխացող նեդերը մարելու, աղոտենք և Աստուծո մե խնդրենք, որ զորացնե մեզ, դա մեզի այդ սպառազինությունը, որպեսի իրապես բարի պատերազմինք այնպես մը, որ բահենք հավատքը, պատերազմինք այնպես մը, որ ավարտենք ընթացքը և ավարտին վերջավորության արժանի ելանու արդարության ըսագին։
Դու Աստված զորացնե մեզ, դու Աստված պահի մեզ, եւ Աստված շնորհ կտա, որովհետեւ մենք մեր սրտին մոտիկ պահենք իմաստությունը Հիսուս Քրիստոսը։ Բահավան ամենայնի Քրիստոս աչքով հովանի լիցի դերաններ իդվե եւ իքիշերի ինստիլի դան իքնալի ճանապարհ ինընչել եւ իհարնեմ զիմի երբեք սասանեց այնց եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղացս ամեն